Հունարոմյական ոչի համշամարտի Հայաստանի հավաքականի մարտական շտաբն ամփոփել է Օսլոյում կայացած աշխարհի առաջնության արդյունքները։ Հայաստանի հավաքականը նվաճել էր 1 մեդալ, աշխարհի չեմպիոններ դարձել 22-ամյա Մալխա Սամոյանը։ Պասելիք ունեինք բոլորից, բայց մեդալ նվաճեց միայն Մալխա Սամոյանը, որը փայլուն գոտեմարտեր անցկացրեց եւ վստահ հաղթանակներով նվաճեց չեմպիոնի կոչումը։ Այս մասին ասաց հունարոմյական ոչի համշամարտի Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Էդուարդ Ծաղակյանը։ 55-60 քաշային մեր տղաները մոտ էին, ուղղակի դուք տեսաք, որ երրորդ տեղի եւ 1/100-ի գոտեմարտերը չգնացին, ոնց որ մենք էինք պլանավորում։ Եվ մի քանի քաշային կարգում էլ չստացավ ինչ-ինչ պատճառներով։ Առաջնության ընթացքում եւ ամբողջ նախապատրաստական շրջանում աշխարհի նորոնցա չեմպիոնի կողքին է եղել նրա հոր եղբայրը, աշխարհի փող չեմպիոն եւ Եվրոպայի կրկնակի չեմպիոն Ռոման Ամոյանը։ Անվանի ambition-ը նշում է, որ Մալխասի հաղթանակը պատահականություն չէր։ Մեծ նշանակություն են ունեցել նրա մարզական ռեժիմը եւ կարգապահությունը։ Մրցաշարին շատ յուրահատուկ էինք մտածել, որովհետեւ Եվրոպայի առաջնությունը մենք ունեինք բաց թողումներ, կար որոշ ընդե շտկումներ, դե սպորտի մեջ ամեն անգամ պետք է քեզ վրա աշխատես, բայց Եվրոպան մեզ դաս եղավ։ Մալխա Սամոյանը նշում է, որ այս հաջողությունից հետո աննկարագրելի ապրումներ ունի։ Կարելի ասել սպասված էր, քանի որ ես օր ու գիշեր թե մարզումներից առաջ, թե քնելուց առաջ կարծես այն երազանքներից մեկը լիներ, ու այդ ապրումներով քնել եւ զարթնել եմ եւ մեր հավաքականի մարզիչների, իմ անձնական մարզիչների, իմ հոր եղբայրների, այլ ինձ այդ մարզող ընկերների շնորհիվ ես կարողացա այս ամենի չէ փարկաստո կարողացա նվաճել աշխարհի ոսկե մեդալը։ Աշխարհի առաջնությունում հունարոմյական ոչի համշամարտի Հայաստանի հավաքականը թիմային պայքարում գրավեց 8-րդ տեղը։ Էդուարդ Սահակյանի գլխավորությամբ Հայաստանը ներկայացնում էր 8 ըմբիշ։ Երևան Թակոբյան, ժամը լրատվական։